Պարոն Հովանեսյան, վերջերս Գյումրու մտորումների թատրոնը, ում հիմնադիրը դուք եք, ուրեմն մասնակցեց նրան հատիկ փառատոնին և նշանակալի հաջողություններ ունեցավ մի քանի անվանակարգերում, դուք ունեցաք հաջողություն։ Այդ հաջողությունների մասին ինչ անվանակարգերում ունեցաք հաջողություն։ Գիտեք, շատ պատասխանատու փառատոն է, մանավանդ մանկապատենական փառատոն է, որը մեզ մեր աշխատանքներ ներկայացվելու, ու մենք ներկայացրինք երկու ներկայացում, Թումանյանի հանրային թատրոնը, Անախտակլորը և Լեոնիդ Ենգիբարյանի նովելների հիմքի վրա ստեղծված ներկայացումը, որը կոչվում է Ծառազուն աշունի սրտում։ Այդ ներկայացումը մենք երրորդ տարին էր արդեն ներկայացում ենք այդ նրան հատիկ փառատոնին, որը հանրապետական փառատոն է, նույնիսկ միջազգային մասշտաբների հասնող, որովհետև այդ փառատոնին Վրաստանից գալիս են մասնակցելու, Ռուսաստանից, նույնիսկ Բուլղարիայից մասնակիցներ են եղել այդ փառատոնին։ Մի խոսքով, շատ պատասխանատու փառատոն էր մեզ համար, երեխաների համար, որ հաշվետվություն է նաև մեր աշխատանքի արդյունքի ամփոփումն է նաև, և մենք նախընտրական դիտումը անցանք, Գյումրում կայացավ նախընտրական դիտումը, և մեզ հրավիրեցին արդեն եզրափակիչ փուլը, որ ոչ բոլոր թատրոններին, բոլոր թատերախմբերին նասնում, մեր ստուդիան, մտորումների թատրոնի ստուդիան անցավ, և մենք ներկայացրինք երկու ներկայացում, և փակմանը արժանացանք 3 մրցանակի, գրեթե 10 անվանակարգից 3-ը մենք վերցրինք։ Լավագույն դերակատար անվանակարգը մենք տարանք անախտակրորը ներկայացման համար, նաև անախտակրորը ներկայացման համար լավագույն բեմական խոսքի մշակույթ այդ դերակատարը անցանք, և մեր ներկայացումը լավագույն ռեժիսորական լուծում համարվեց Ծառազուն աշունի սրտում ներկայացումը, և բավականին մեծ ավանդ էր ավարը մեր 3 անվանակարգեր, մենք շահեցինք մտորումների թատրոնի ստուդիան մեր սաները։ Խոսենք նաև նախորդ տարիների ձեր հաջողությունների մասին, նշեցիք 3-րդ տարին եք մասնակցում, նախորդ տարիներին ինչ հաջողություններ ունեցիք։ Առաջին տարին մենք ներկայացանք, մեզ համար անծանոթ դաշտ էր, մենք որոշեցինք մտնել այդ դաշտի մեջ, նրան հատիկ դաշտի մեջ, և քանի որ պանդեմիա էր, համատարած ներկայացումները գրեթե օնլայն են ցուցադրվում, բայց հանձնախումբը եկավ մեզ մոտ դիտեց ներկայացումը, և այդպես անվանակարգեր չկար, ոչ էր եզրափակիչ փուլ դուրս եկանք, պարզապես մենք ստացանք մասնակցության սերտիֆիկատ, որ իրավունք ունենք մասնակցելու, բայց երկրորդ տարին արդեն ներկայացրինք մեր երիտասարդ բեմադրիչի ներկայացումը, որը կոչվել Օրիթ Սակոն, Սերգեյ Երեկյանի ներկայացումը, որը նույնպես արժանացավ լավագույն ռեժիսորական լուծումներ անվանակարգին։ Դա գրեթե լավագույն ներկայացումը անվանակարգն է, և երրորդ տարին նույն հաջողությունն ունեցանք։ Այսօր շատ դժվար է թատրոն պահելը, ուր մնաց նոր թատրոն բացելը, դուք դեռ շատ նոր պատմություն ունեք ձեր թատրոնը, ինչով է առանձնահատուկ ձեր թատրոնը և ինչպես է կարողանում ես դժվար օրերին ստեղծագործել ու թատրոն պահել, երբ համատարած թատրոնները ասենք այնքան էլ լավ վիճակում չեն և հետո թատրոններ են փակվում, ինչպես է կարողանում պահել։ Գիտեք, եթե մտածենք այդ ասպեկտով, այդ վատատեսությամբ առաջնորդվեք, ոչ մի թատրոն գոյություն չէր ունենա հիմա Հայաստանում, թեկուզ պետական հովանավորության տակ գտնվող, պետական նախարարության հովանավորության տակ գտնվող թատրոնները չեն աշխատի, բայց պահում է սերը և նվիրվածությունը, շատ նվիրում է պետք այդ գործին նվիրվել մինչև վերջ, որովհետև մեր թատրոնը բացվեց, գիտեք, 2020 թվականին, պանդեմիա, հետո պատերազմ, գրեթե թատրոնը չբացված, փակվեց,
Եվ մենք էմոցիաներին չտրվեցինք եւ մենք շարունակեցինք մեր ստեղծագործական աշխատանքները եւ արդեն 4-րդ տարին է, 4-րդ տարին աշխատում ենք եւ մեր թատրոնը արդեն ճանաչում են ոչ միայն Գյումրիում, եւ նաեւ հանրապետությունում ճանաչում են մեր թատրոնը եւ ի զարմանս նույնիսկ պատերին ենք ստանում դրսից հանրապետության քաղաքներից այսինչ ներկայացումներ ուզում դիտել ու գալիս են դիտելու, քանի որ մեր թատրոնը շատ փոքր թատրոն է, կամերային թատրոն է, ընդամենը 50 տեղ ունի և տարբերվում է մեր Գյումրու Վարդան Աճեմյանի ավան թատրոնից, որովհետև Գյումրու Վարդան Աճեմյանի թատրոնը դա ակադեմիական թատրոն, ակադեմիական հրամայականներ ունի, Վարագույր, Բեմ եւ այլն հրամայականները լրիվ ուրիշ են, մեր թատրոնում հրամայականները լրիվ ուրիշ են, որովհետև մեր թատրոնում մի քիչ ազատ է դերասանը, մի քիչ ինտերակտիվ է հանդիսատեսը, գրեթե մեր մեջ 4-րդ պատկողություն չունի, կարծես հանդիսատեսը գտնվում է ներկայացման մեջ, կարծես գործողանդը անձի է վերածվում, և այդ տարի տարբերությունը, ընդամենը տարի տարբերությունը, և ինձ թվում է, որ քաղաքում պետք էր ունենալ նմանատիպ թատրոն, էքսպերիմենտալ փորձերական թատրոն, որ նաև երիտասարդությունը իրենց ուժերը փորձեին. Այս թատրոնը բացվեց նաև նրա համար, որ երիտասարդ դերասանները, ռեժիսորները կան իրենց ուժերը փորձեն. Ոչ բոլորին է վիճակում, ոչ բոլորին է պահվիճակում դրամատիկական թատրոնում կամ պետական թատրոնում գործանել, ստեղծագործել, որովհետև խիստ հաստիկային ցուցակներ է, խիստ հաստիկային սահմանումներ է, խիստ աշխատանքային ռեժիմ է, մեր մոտ այլ է, մեր մոտ ազատ է, ամեն ինչ ազատ է, մեզ մոտ չկա հաստիկներ, չկա ոչ մի բան, գալիս են, ցանկությունները հայտ են ներկայացում և փորձում են իրենց ներկայացումները, և եթե ստացվի լավ, եթե չստացվի թող մի անգամ փորձի, երկրորդ անգամ, երրորդ անգամ, չորրորդ անգամ փորձի, մի օր երևի կստացվի, դա է տարբերությունը, ընդամենը դա է տարբերությունը, և այստեղ երիտասարդներ են միայն հավաքվել, հանածին իհարկե, միայն երիտասարդներ, որոնք իրենց նվիրումը, իրենց ֆանատիզմը այստեղ են սպառում, իրենց թատրոնի հագուստը այստեղ են լրացնում, բոլորը վերջերս մենք նաև արեցինք ռուսական ներկայացումը ռուսերեն լեզվով, որը կոչվում է պլիզնիցի երկորյակները, իրենք իրենց կամքով եկան երկու ռուս կրթված լավ տղաներ, մեկը Սանկտ Պետերբուրգից, մեկը Սոչիից, բացարձակ պրոֆեսիոնալ կրթություն չունեցող տղաներ, որոնք առաջարկեցին ինձ ներկայացում խաղալ, իրենցից փորձելով մենք երկու ամիս չարչարանքից հետո ստեղծեցինք գեղեցիկ սիրուն ներկայացում Բլիզնիցի ռուսների համար, նաև իհարկե նաև սովորական հանդիսատեսի համար, ինչի ոչ ռուսների։ Այսօր հայ թատրոնը, հայ արվեստագետը հայ թատրոնի միջոցով հանդիսատեսին ինչ պիտի փոխանցի։ Գիտեք ինչ, եթե վերադարձենք թատրոնում հերոսին, որը շատ բան է սովորեցնելու հանդիսատեսին, շատ բան է ու շատ բանով է ուղերտելու քաղաքական իմաստով, եմ ասեմ հերոսին, թատրոնը իր հունի մեջ կգնի, առայժմ հայ թատրոնը, հայ կինոն հերոս չունի, ոնց որ ունի ռուսական ֆիլմերը, ոնց որ ունեն ամերիկյան ֆիլմերը, ոնց որ ունեն ֆրանսիական ֆիլմերը, թատրոններ ունեն հերոսներ, նախատիպեր, որոնց կարելի է նմանվել, ցանկություն հայտնել նմանվելու, այդ սխալները չգործելու եւ այլն, մենք առայժմ գործել ենք հայ թատրոնում հերոսին, երբ վերադարձավ հայ թատրոնը ունեցավ հերոս, այդ ժամանակ մեր ասելիկը ավելի դիպուկ կլինի, ավելի հստակ կլինի։ Մեր օրերում ովքեր են այդ հերոսները։ Մեր կողքին ապրողները,
մեր կողքին ապրողները, այն տղաները, որ գնացին հանուն հայրենիքի զոհաբերեցին իրենց կյանքը, ինչու ոչ, հերոսներ են, որ մենք տեսել ենք, շփվել ենք, բայց չենք գնահատում իրենց հերոսացումը. Այստեղ ես դեմ եմ, որ որոշ քննադատներ ասում են, թատրոնը չունի դաստիարակչական նշանակություն. Ունի դաստիարակչական նշանակություն. Եթե մատաղ սերունդը չտեսնի այդ հերոսին բեմում, ինքը չի ցանկանա նմանվել որևէ մեկին. Հիմա անորոշ առումով, անորոշ առումով եք ապրում, անորոշ հայացքով եք նայում այդ ամբողջին. Ու եթե վերադարձավ հերոսը, մատաղ սերունդը կտեսնի օրինակը. Օրինակը լավ մարդու, թատրոնը վե կաղապարների, վե կաղապարների մասին է, վե կաղապարների մասին է, գեղեցիկի մասին է, ու մենք թատրոնում ցուցադրում ենք, դիմեում ցուցադրում ենք մսեմը, դգեղը, վատը, մանուկ հանդիսատեսը, երիտասարդ հանդիսատեսը օրինակ է վերցնում այդ վատից, ու փորձում են նմանվել իրեն, բայց զուգահեռ պիտի ներկայացնենք նաև լավին, գեղեցիկին։ Ընդառաջ չափանիշներ են, այսինքն սխալ։ Չափանիշներ են, որովհետև դպրոցում է խախտվել ամեն ինչ, դպրոցում խախտվել է վեի գեղեցիկի գաղափարը։ Մենք չենք մատուցում արժանավույն այդ հերոսներին, թողնում ենք բարձի թողի, անցնում ենք ուղագի, ու դպրոցում չգիտի երեխան ուր է գալիս, թատրոնը ինչի մասին է, ինչ է ուզում ասել, թատրոնի հրամայականը ներկա դարում, որն է, որովհետև տարածված կարծիք կա, որ համացանցը, էկրանը, կինոն, պատճառ դարձան թատրոնի մեռնելուն, բայց թատրոնը երբեք չմեռավ, թատրոնը իր բարձրունքի վրա մնաց, որովհետև կենդանի շփումը հանդիսատեսի և դերասանի ուրիշ է, ուրիշ էմոցիաներ առաջացնում, ուրիշ զգացողություններ առաջացնում, ու կենդանի էմոցիան ավելի ճիշտ է, քան այլ վիրտուալ աշխարհի էմոցիաները. Կենդանի էմոցիան հաղորդակցում ավելի ճիշտ է թատրոնի։ Շնորհակալություն։